այս ձեռքերը, մոր ձեռքերը, հինավուրց ու նոր ձեռքերը, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, պսակվելիս ոնց են պարել այս ձեռքերը, ինչ նազանքով, երազանքով, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, լույսը մինչև լույս չեն մարել այս ձեռքերը, առաջնեկն է երբ որ ծնվել, նրա արդար կաթով սնվել, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, զրկամ կրել, հոգս են տարել այս ձեռքերը, թող լռությամբ, համբերությամբ, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, երկինք բազված սյուն են դարձել այս ձեռքերը, որ չփլվի իր տանսյունը, որդին կարվից դառնատունը, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, մինչև տատի ձեռք են դարել այս ձեռքերը ուժը հատած, բայց թորան հետ նոր ուժ գտած, քար են շրջել, սար են շարժել այս ձեռքերը, ինչեր չարժեն այս ձեռքերը, նուրբ ձեռքերը, սուրբ ձեռքերը, եկեք այսօր մենք համբուրենք որդիաբար, մեզ աշխարհում ծնած, սնած, մեզ աշխարհում շահած, պահած, մեզից երբեք չկշտացած, փոշի սրբող, լվաց կանող, անվերջ դատող, անվերջ բանող այս ձեռքերը, թող որ ճաքած ու կոշտացած, բայց մեզ համար մետաքսի պես խաց ձեռքերը։ Ապրել, այնպես ապրել, որ սուրբ հողդ երբեք չզգա քո ավելորդ ծանրություն։ Ապրել, այնպես ապրել, որ դու ինքդ էլ երբեք չզգաս քո սեփական մանրություն։ Ու թե հանկարծ անպետքություն քեզ համարես, թե ինքդ քեզ արհամարես ու համարես, քեզ հետ վիճի, քեզ չզիջի, համբերատար քեզ հետ խոսի, հակառակում քեզ համոզի ինքը հզոր հանրություն։ Ապրել, այնպես ապրել, որ ուրիշի խինդով խնդաս, որ ուրիշի ցնտությունով ինքդ էլ ցնծաս, ինքդ էլ թնդաս։ Լինես մնաս ամենքի հետ, նրանց կամքին հպատակվես, եսդ խառնես մեծ մենքի հետ, նրանց ցավով լուր տապակվես, տրվես նրանց լույսի նման եւ չխափես հույսի նման, արշալույսի նման բացվես նրանց համար, վերջալույսի նման բոցվես նրանց համար, թելած լինես նրանց համար, թե բաց լինես նրանց համար, եւ հաց լինես նրանց համար, հոգեվոր հաց, քեզ նրանցով կյանքում զինես, եւ նրանցով կյանքում լինես ոգեվորված, եւ նրանցով կյանքում լինես թույլ կամ ուժեղ, եւ նրանցով կյանքում լինես բույլ կամ մժեղ, թշվառ ինչպես անապաստան, հարուստ ինչպես լայն տափաստան։ Ապրել այնպես, որ նրանց հետ մտնես անպես եւ նրանց հետ շանթարձակվես, մեկտեղ հանկարծ ընդարձակվես, մեկտեղ դառնաս կունդուկտիկ, մեկտեղ բացվես, մեկտեղ փակվես, ինչպես նամակ եւ կամ բացիկ։ Ապրել մեկտեղ, կյանքդ խառնել նրանց կյանք, տառապանքդ տառապանքին, ջանքդ ջանքին, ցանքդ ցանքին, եւ ենթարկվել նրանց կամքին, նրանց կամքն էլ քեզ ենթարկել, դառնալ եւ շանթարկել։ Անկեղծ ասած, այս ամենից ես օգնել եմ։ Ես սիրելիս, որ չես սիրել եւ օգնել եմ, ձեռք եմ պարզել, հույս եմ տվել, վատդ թողած լավդ տվել, հավատացել, թե իմ առաջ դուր ես բացել, չտեսնված, չեղած մի դուր։ Սակայն ինչ եմ ես ստացել այս ամենինի դրիտուր։ Անկեղծ ասած, ոչինչ չկա եւ ոչ էլ կար։ Անկեղծ ասած, դու բնավ էլ այն չես եղել, ինչ որ ես եմ բարձել երկար։ Ուր ես ասա դու ինձ մղել, ճիշտ ճամփից ես միայն շեղել, սուտ խոստումով կապել ես ինձ, մանկան նման խաբել ես ինձ, ու չես տվել ոչինչ, իսկ այն ինչ որ ինձ ես տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ։ Անկեղծ ասած, քո տվածից ես օգնել եմ։ Ինքդ գիտես, որքան ձգտել ու տկնել եմ, որ դու նման լինես իմ երազին։ Իսկ դու գիտես ինչ դուրս եկավ։ Տղան հասավ իր մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին։ Հեքիաթն այո միտքս ընկավ։ Դու հեքիաթում հրաշք աղջիկ, այնիշ կյանքում ինչ որ չաղջիկ, որ ոչ թրջուն, ոչ էլ մուկ է։ Անկեղծ ասած, զուր էր ամբողջ այս աղմուկը։ Անկեղծ ասած, նեղանում ես թե լրջանում մեկը հիմա, էլ չեմ գտին սարուձոր։ Անկեղծ կասեմ հեքիաթն ինչով է վերջանում։ Ցած է ընկնում երեք խնձոր, մեկ ասողին, մեկ լսողին, մեկ էլ ինչպես գիշեր ու զոր հիմարաբար սպասողին։ Անկեղծ ասած, հեքիաթներից ես օգնել։ Ես օգնեցի բոլորին, ես ինձ միայն չօգնեցի։
Կորով տվի ամենքին, միայն ինքս հոգնեցի։ Խորհուրդներով իմ խելոք, խելք հավաքած գնացին, քանի-քանիսը կյանքում, ես էլի գիժ մնացի։ Ո հանդիպեց ստացավ միթաս գինի ինձանից, լոք ես գինի չմպեցի իմ սեփական հնձանից։ Ինչ եմ եղել ոչ կյանքում, հարսանքավոր ու քավոր, մինչ ամենքից ավելի ինձ էր օջախ հարկավոր։ Վստահեցին ոմանք ինձ, հոգիս դարձավ գաղտնարան, վստահեցի շատերին, գաղտնիք սարան ու տարան։ Ու զղջում եմ ես մի պահ, սեր ու բարիք եմ ցրել, մինչդեռ պետք էր սեր հայցել, իսկ բարիքը վաճառել։ Ներկա են ոտքերս, ինքնաշարժ քայլում են, ներկա են աչքերս, երևի փայլում են։ Բացական հայացքս այդ նա է, ես նայում և սակայն չեմ տեսնում, ոչինչ չի հմայում։ Ներկա է և մաշկս, կարծես թե մրսում եմ, ծածկ ունեմ և չունեմ, տան մեջ էլ դրսում եմ։ Գարուն է, գարուն չէ, բացական ներկա է, բացական աստղերն են, բացական լուսինն է, բացական քամին է, շարժումը և ինքը, որ տերն է կարոտիս, կարոտս ներկա է։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք, և որ այստեղ է բարձրիկ Սևանում երկինքի իր ճիշտ պատճենը հանում, պարզապես Դավիթն այստեղ է կռվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք ժայռից վանք կերտել, քարից շինել ձուկ, մարդ սարքել լավից, ուսուցման համար և աշակերտել գեղեցկին, բարուն, վսեմին, լավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք արյուն հեղել, պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել ուրիշ մեկ ազգի, ոչ ոք չի տուժել զարկից մեր բազգի, դարեր են եկել ու դարեր անցել, ոչ մեկի վրա մենք չենք բռնացել, եթե գերել ենք, լոկ մեր աչքերով, եթե տիրել ենք, լոկ մեր ձիրքերով, եթե իշխել ենք գրքերով միայն ու եթե ճնշել վերքերով միայն, պարզապես մահն էր մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնական նրան չենք տրվել, ու երբ ստիպված մեր հողն ենք թողել, ուր էլ որ եղել, որտեղ էլ հասել, անջինջ հետքեր ենք ամենուր թողել, ջանացել ենք միշտ ամենքի համար, շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամենուր հերկել, հասցրել բերքեր, ամենքին տվել միտք, առած, երկեր, պաշտպանել նրանց հոգևոր ցրտից, ամենուր թողել մեր աչքից ցոլանք, մեր հոգուց մասունք ու նշխար սրտից, մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ցնցալ ու հրճվել, գիտենք թշնամու կողը մխրճվել, ու բարեկամին դառնալ աչակից դուրս գալ մեզ արած լավության տակից, մեկի փոխարեն 10 հատուցելով, հոգուտ արդարի և արեգակի քվեարկել կյանքով, ոչ միայն ձեռքով, իսկ եթե ցանկան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխալ ու կրակ մարել, իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վարկերոն և գիտենք նաև մեզ կրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով, մենք մեզ ոչ մեկի չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, և ինչու պիտի չհպարտանանք, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։
Ուշուշ են գալիս, բայց ոչ ուշացած։ Ծնվում են նրանք ճիշտ ժամանակին, եւ ժամանակից առաջ են ընկնում, դրա համար էլ չեն ներում նրանց։ Անտոմպ չեն նրանք կամ անհայրենիք։ Հասարակ վրից ու մորից ծնված, սերում են նրանք եւ այն վայրենուց, որ էլ չէր կարող ապրել քարայրում։ Սերում են նրանք եւ այն ծերուկից, որ նախընտրում էր քնել տակառում։ Սերում են նրանք եւ այն պատանուց, որ սիրահարվեց իր իսկ պատկերին։ Սերում են նրանք բոլոր նրանցից, որ սատանային հոգին են ծախում, միայն թե անեն մտածածն իրենց, ինչ փույթ թե սատկեն ժամանակից շուտ։ Անվտանգ ինչպես հրդեհ նարիվի, անվնաս ինչպես օգտակար լորտուն, վախ են ներշնչում պետություններին մինչևից իրենց կամքի հակառակ, արքաների հետ խոսում են դույով, եթե իհարկե լսում են նրանց։ Իսկ թե չեն լսում, մեկ է, չեն լռի, կխոսեն նույնիսկ իրենց կոշկի հետ։ Ով սահմանում են նոր օրենք ու կարգ, հայտարարվում է եւ օրենքից դուրս։ Բայց չեն վախենում նրանք չար մահից, ապրում են դժվար ու մեռնում են հեշտ։